Բարի երեկո, ժամը 18-ն է, ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Նախ իրավիճակն Արցախում ալյուրով բեռնված ադրբեջանական մեքենաները Աղդամի ռուսական անցակետի մոտ Երևանից սպասում են, հայկական կողմից էլ ցուցարարներն են կանգնած հայտարարելով, որ թույլ չեն տալու հումանիտար օգնության անվան տակ ադրբեջանցիների մուտքը Արցախ։ Բաքուն արդեն պաշտոնապես նախապայման է դնում Լաչինի միջանցքը կբացվի միայն Աղդամի ճանապարհը գործարկելուց հետո։ Ադրբեջանական ալյուրով բեռնված երկու բեռնատարները Աղդամում դեռ սպասում են։ Բաքուն Երևանից փորձում է 40 տոննա ալյուր ուղարկել Ստեփանակերտ։ Առայժմ անարդյունք, ողջ գիշեր Աղդամ Ասկերան փակ ճանապարհը արցախցիները հսկել են, ասում է Ասկերանի վարչակազմի ղեկավարը։ Հիմա վարանները տեղադրված է, ամբողջ գիշեր դեղ են եղել մեր քաղաքացիները, ինչքան իրանք դեղ լինեն, մենք էլ էստեղ փակ պահելու ենք ճանապարհը։ Ռուս խաղապահների հենակետի Աղդամի կողմում ադրբեջանական բեռնատարներն են եւ վրաններ կարմիր մահիկ կազմակերպության տարբերանշանով։ Հենակետից այս կողմ 500 մետրի վրա արցախցիների վրաններն են։ Ընդհանրապես չենք ուզում մեր ճշնամուտ ստանալ որևիցե բան։ Բաքվի լրատվամիջոցները փոխանցում են ադրբեջանական կարմիր մահիկի գլխավոր քարտուղար Միրզոևի խոսքերը, թե սպասում են, որ ռուս խաղապահները պայմաններ ստեղծեն բեռների տեղափոխման համար։ Հնդացս հավաստիացնում են, որ խաղապահներին են փոխանցել առաքվող բեռի որակի հավաստագիր։ Բաքվի լուրերում ահազանգ կա, թե ռուս խաղապահները հումանիտար բեռի ճանապարհը փակելու համար նաև փշալար են տեղադրել։ Փշալարերը իմ կարծիքով եղել են, մեր կողմին ամենայն դեպս միշտ եղել են, են կողմը չգիտեմ, ճիշտ ասած են կողմին չեմ եղել, որ իմանամ նոր են տեղադրել թե չէ, բայց այդտեղ միշտ էլ փակ ա եղել ճանապարհը, իրենք էլ չեն թողել ու ըստ իրենց չեն էլ պատրաստվում բաց թողնել։ Այսօր Արցախում ամեն ընտանիքի մեկ հաց են վաճառելու, ալյուրի պաշարները սպառվում են, այդ մեկ հացն էլ տրամադրվելու է պետեկամուտների կոմիտեի, ոստիկանության ու համայնքապետարանի հսկողությամբ։ Ադրբեջանական ալյուրը հայկական խրամորթից 1 կիլոմետրի վրա է, թող մեկ հատ հաց լինի, թող սև լինի, թող չոր լինի, Աղդամից ոչինչ չենք ուզում, համագյուղացիների կարծիքն է փոխանցում խրամորթի Հասմիկ Անդրյանը։ Մենք ոչինչ չենք ուզում իրենցից։ Մենք մեր հացը մի կես կճարենք, կուտենք երբեք, հաց չենք վերցնի, ոչ մի բան, ոչ մի օգնություն։ Արցախցի կինը Բաքվին է դիմում, ձեր դիպուկահարը կրակում սպանում է մեր ծորենի արտը հնձող կոմբայնավարին, հետո դուք ալյուր եք ուղարկում, չենք ուզում։ Ոչ մեկ չի ուզում։ Արցախի իշխանությունները հավաստիացնում են, որ Աղդամից որևէ բեռնատար չի անցնելու ճանապարհը փակե ոչ միայն ռուսական, այլև հայկական անցակետերով։ Արցախի իշխանությունից հայտարարում են, հատուկ որոշում ունեն փակ պահել Աղդամ Ստեփանակերտ ճանապարհը, բայց այսօրվա ասուլիսում ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը նաև տեղեկացրեց, ռուս խաղապահների հետ քննարկումները դեռ շարունակվում են։ Չնայած Ստեփանակերտի մերժումներին Բաքուն 40 տոննա ալյուր ուղարկեց Լեռնային Ղարաբաղ, ադրբեջանական երկու բեռնատարները Երևանից կանգնած են Աղդամում, չեն հատել ռուս խաղապահների անցակետը, որից այն կողմ Ստեփանակերտ տանող ճանապարհն է։ Պետական մեր համապատասխան կառույցները տվել են իրենց համապատասխան ցուցումները։ Ակնա Ստեփանակերտ ճանապարհին տեղակայված է ռուս խաղապահների համապատասխան բլոկպոստը, նաև կա մեր ներքին գործերի նախարարության բարեկային հսկողության կետը, անշուշտ կան համապատասխան ցուցումներ, կա հստակ որոշում այդ ճանապարհը փակ պահելու, այդ ճանապարհը չօգտագործելու։ Այնուհանդերձ Դավիթ Իշխանյանը խոսեց ռուս խաղապահների առաջարկից, որ ադրբեջանական ալյուրը մտնի Արցախ, ու հիմա այդ հարցով քննարկումները ավարտված չեն։ Ես ուզում եմ հույս հայտնել, որ այդ բանակցությունները փոխհմբռման մթնոլորտում էլ կավարտվեն եւ կունենան իրենց տրամաբանական ավարտը, իր տրամաբանական ավարտը կունենա, եւ կարծում եմ դերևս այդ քննարկումները կշարունակվեն եւ հավանաբար մեր սպասելիքները պետք է որ արդարանան։ Իշխանյանը պարզաբանեց, ինչու են անընդունելի համարում Աղդամի ճանապարհի գործարկումը։ Կա մեկ Լաչինի միջանցքը, երկրորդի հասկացողությունը ասած չպետք է ամրագրեն։ Ադրբեջանցիների երեքվա քայլը անընդունելի է համարում, բայց հասկանում է նպատակը, ուզում են ցույց տալ աշխարհին, որ Արցախի ժողովրդի կարիքներն են հոգում։ Կարմիր մահիկի միջոցով էլ ըստ ազգային ժողովի նախագահի ձգտում են Արցախից դուրս մղել միջազգային կարմիր խաչին։ Պատահական չէ, որ կարմիր խաչի մեքենաներով չեն, որտեղ մենք գիտենք, որ Բաքվում
գործում է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գրասենյակ, իրենք կարող են այդ ամենը անել հենց նույն Կարմիր Խաչի մեքենաներով եւ հնարավորինս փորձելով կապապահովել նաեւ Ստեփանակերտի գրասենյակի հետ։ Ես չեմ ասում մեր մոտեցումները կփոխվեին այդ պարագային, բայց այստեղ կարող ունել այլ պարագա։ Ադրբեջանը չի թաքցնում իր ընդհանուր վարքագիծը եւ վարվող քաղաքականությունը։ Մինչ Արցախից մերժում են Բաքվից մթերք ստանալու առաջարկը, Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը խոստանում է Աղդամով ճանապարհի բացումից հետո 24 ժամվա ընթացքում Լաչինի ճանապարհի բացում։ Մեկ այլ առաջարկել է անում արցախցիների նույն լեզվական, մշակութային, կրոնական, այդ թվում մունիցիպալ իրավունքներ, ինչ ըստ նրա Ադրբեջանի մյուս քաղաքացիներն ունեն։ Մեկ ամսից ավելի կորնիձորում կանգնած հայկական բեռնատարներին այսօր միացան նաև Ֆրանսիայից ուղևորված բեռները։ Փարիզի քաղաքապետն անձամբ է ժամանել զորակցություն հայտնելու Արցախի հայերին։ 9 ամիս է Արցախի 120 000 հայերը, որոնցից 30 000 երեխաներ, մեկուսացված են մատնված սովի, զրկված ամեն ինչից, հումանիտար այդ աղետին դեմ հանդիման, մենք նրանց համար հրատապոկնություն ենք տանում, ժամանակը հաշված է, ասել է Ան Իդալգոն։ Ադրբեջանն այս բեռները ևս դեռ չի թույլատրել անցկացնել Լաչինով։ Բաքուն ագրեսիվ է պատասխանում Փարիզի այս նախաձեռնությանը, ինչպես նաև Ֆրանսիայի արտգործնախարարի երեկվա կոշտ հայտարարությանը, թե Ադրբեջանի քայլերն անբարո են։ Լաչինով անցնող ճանապարհը կբացվի միայն Աղդամի ճանապարհի գործարկումից հետո։ Ադրբեջանի նախագահի մամուլի ծառայության հաղորդագրության համաձայն, երեկ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ հեռախոսազրույցի ընթացքում նման պնդմամբ է հանդես եկել Իլհամալիևը։ Ադրբեջանի նախագահն իր ֆրանսիացի պաշտոնակցին ասել է, որ հայկական կողմն արգելափակում է Աղդամի ճանապարհի օգտագործումը, ինչպես նաև տապալել է դրանով Կարմիր Խաչի բեռների տեղափոխման շուրջ ձեռք բերված նախնական պայմանավորվածությունները։ Լեռնային Ղարաբաղ Բաղի շրջափակման թեման Ֆրանսիայի նախագահը նախորդին քննարկել է նաև Հայաստանի վարչապետի հետ։ Կառավարության տարածած մամուլի հաղորդագրության համաձայն մեջբերում Փաշինյանն ընդգծել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի օրեցօր խորացումն, ինչպես նաև շեշտել դրա հաղթահարմանն ու լուծմանն ուղված քայլերի անհրաժեշտությունը։ Այն, որ ինքը պատրաստվում է Փաշինյանի ու Ալիևի հետ քննարկել Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը, Մակրոնը հայտարարել Արդեն 2 շաբթի օրը Փարիզում մեկնարկած դեսպանների հավաքի ժամանակ։ Մենք պահանջելու ենք լիարժեքորեն կատարել Լաչինի մարդասիրական միջանցքի շուրջ ձեռք բերված պայմանավորվածություններն, ինչպես նաև միջազգային ասպարեզում։ Հանդես ենք գալու դիվանագիտական նոր նախաձեռնությամբ ճնշումն ուժեղացնելու նպատակով, դիմելով ֆրանսիացի դեսպաններին, հայտարարում էր Մակրոնը։ Ֆրանսիայի նախագահի այս հայտարարությանը հետևեց Բաքվի կոշտ արձագանքն։ Ադրբեջանական կողմին նյարդայնացրել էր հատկապես այն հանգամանքը, որ Մակրոնն իր հայտարարության մեջ խուսափել էր օգտագործել Բաքվում կիրառվող Լաչինի ճանապարհ ձևակերպումը, գորիս Ստեփանակերտ մայրուղու այդ հատվածն անվանելով այնպես, ինչպես դա ընդունված է 90-ականների սկզբից, այդ թվում դիվանագիտական փաստաթղթերում։ Միջանցք։ Ֆրանսիայի նախագահի կողմից Լաչինի հումանիտար միջանցք եզրույթի օգտագործումն անթույլատրելի է և Ադրբեջանի տարածքային ամբողջականության գաղափարի ոտնահարում է հանդիսանում։ 2 շաբթի օրը հայտարարում էր Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեն։ Արցախում ժամարժամ սրվող իրավիճակին է անդրադարձել Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան, մեղադրելով Հայաստանի իշխանություններին։ Я хотел бы напомнить о том, что нынешняя ситуация в Лачинском коридоре стала следствием признания Армении Нагорного Карабаха частью территории Азербайджана. Ուզում եմ հիշեցնել, որ Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը հետևանք է Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման դատեղի ունեցել եվրոպական երկրների միջնորդությամբ երկու երկրների ղեկավարների հանդիպումների ընթացքում 2022 թվականի հոկտեմբերին եւ 2023 թվականի մայիսին. Возлагать ответственность в этом контексте на российский миротворческий контингент Ингет считаем неуместным, неправильным. Այդ համատեքստում Ռուսաստանի խաղաղապահների վրա պատասխանատվություն դնելը համարում ենք անտեղի, սխալ եւ անարդարացի։ Իսկ խաղաղապահների առաքելությունը նոր պայմաններում, որ կրկնեմ, ստեղծվել են Երևանի կողմից Ղարաբաղ Ադրբեջանի մաս ճանաչելուց հետո, տեղում Ղարաբաղի հայերի իրավունքներին եւ անվտանգությանն աջակցելն է, այդ թվում Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսության կոնտեքստում։ Баку-Степанакерт. С одной стороны, мы неоднократно говорили о том, что приветствуем любые
инициативы, которые не идут вразрез с усилиями России по нормализации отношений между Азербайджаном и Арменией. Մենք արդեն հայտարարել ենք, որ ողջունում ենք բոլոր նախաձեռնությունները, որ չեն հակասում Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների նորմալացման ռուսական ջանքերին, որ չեն կրկնում այդ ջանքերը և առավել ևս չեն խաթարում դրանք։ Մյուս կողմից Ֆրանսիայի ակտիվությունը հայտնի է մեզ, բայց այս դեպքում պետք է հաշվի առնել երկու կողմի, և Հայաստանի և Ադրբեջանի շահերը, առանց դրա որևէ արդյունք ակնկալել պետք չէ։ Հայաստանը դիմել է մարդու իրավունքների Եվրոպական դատարան Լաչինի միջանցքից առևանգված 3 տղաների իրավունքների պաշտպանության վերաբերյալ Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոց կիրառելու պահանջով, մասնավորապես պարտավորեցնել Բաքվին ձեռն պահանջել այնպիսի գործողություններից, որոնք ոտնձգում են գերեվարվածների կյանքի իրավունքն ու ֆիզիկական անվտանգությունը։ Երեկ էլ հայտնի դարձավ, որ միջազգային դատարանը մերժել է Հայաստանի Ադրբեջանի դեմ Վագիվ Խաչատրյանի վերաբերյալ նոր ժամանակավոր միջանկյալ միջոց կիրառելու պահանջը, միաժամանակ ուժի մեջ թողնելով նախորդ որոշումը պարտավորեցնել Ադրբեջանին տեղյակ պահել Վագիվ Խաչատրյանի ընդհանուր վիճակի և ընթացող քրեական վարույթի մասին։ Բանակից շուրջ 4.5 միլիոն դոլար յուրացնելու համար մեղադրվող Դավիթ Տոնոյանը կմնա կալանքի տակ, դատարանը մերժել է պաշտպանության նախկին նախարարի միջնորդությունը։ Այդ դատավորի նախագահությամբ չկայացնելու Դավիթ Տոնոյանին ազատ արձակելու որոշում, այն պարզ պատճառով, որ շարունակական կալանքի հիմքերը փորձում գտնել դատարանը, բայց ինչպես նշեցի նախորդ օրը իմ խոսքում, երկարատև կալանքի տակ պահելու համար անհրաժեշտ է դեռևս շահարցակված, վկաներ չարցակված ամբաստանյաներ, որոնք այս պահի դրությամբ ամբլականները ամբողջությամբ հարցակվել են, հարցակվել են երկու ամբաստանյալները, չեն արձակվել, չի արձակվել ազատության մեջ գտնվող Արտակ Դավթյանը։ Մնացած ամբաստանյալները գտնվում են կալանքի տակ և դատարան ուղեկցելու պրոցեսում շփում ունեն իրարից և տեսական առումով այստեղ խնդիր չկա գործիքնությանը խոչընդոտելու այդ հիմքը գնահատել որպես անազատության մեջ գտնվող ամբաստանյալների ազատություն գործադրելու եղանակով։ Հիմա խնդիրը կայանում է նրանով, որ դատարան արհեստական փորձում է ինչ-որ հիմքեր գտնել, որ չգիտեմ կալանքի տակ պահելու հիմնավորումները կարողանա արդարացնել։ Որոշումը չի տրամադրվել, միայն նշել դատարանի աշխատակազմը նշեց, որ կաղված կարող են տրամադրել, սակայն ենթադրում եմ, որ նույն հիմնավորումները պետք է լինեն դատարանի կողմից նշված, որ դեռևս չեն արձակվել ամբաստանյալները։ Միջազգային լրահոսից գիշերը ուկրաինական անօթաչուները լայնածավալ գրոհ են իրականացրել Ռուսաստանի 5 շրջաններում, Պսկովի օդանավակայանում որոտացել են պայթյուններ։ Ռուսաստանն իր հերթին վերջին ամիսներին ամենամասշտաբային հրթիռակոծությանն է ենթարկել Կիևը։ Ռուսաստանի միանգամից 5 շրջաններ ենթարկվել են անօթաչու թռչող սարքերի զանգվածային հարձակման։ Պսկովի օդանավակայանում ռազմատրանսպորտային օդանավեր են ոչնչացվել, իսկ Ուկրաինայում ռուսական ուժերի հրթիռակոծության հետևանքով Կիևում 2 մարդ է զոհվել։ Պատերազմի սկզբից ի վեր անցած գիշերվա հարձակումը Ռուսաստանի վրա անօթաչուների ամենազանգվածային հարձակումն էր։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակն ասել է, որ հարձակման մասին Վլադիմիր Պուտինին զեկուցվել է, նշելով, որ բնականաբար գլխավոր գերագույն հրամանատարը մշտապես և օպերատիվ ստանում է ողջ տեղեկատվությունը։ Նախնական տեղեկություններով Ռուսաստանում մարդկային զոհեր չկան։ Ամենաուժեղ հարձակումը կատարվել է Պսկովի օդանավակայանի վրա, այնտեղ հրդեհվել է ռազմատրանսպորտային Իլ-76 օդանավ, ևս 4 օդանավ վնասվել են, հայտնում է Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Բնակիչները տասնյակ պայթյունների կրակոցների ձայներ են լսվել, կրակոցները հավանաբար ուղղված են եղել դրոնների վրա։ Պսկովսկայա գուբերնիա տելեգրամալիքը գրել է, որ երկաթուղային կայարանի և օդանավակայանի տարածքի ամբողջ գոտին ծխի ու կրակի մեջ է հրդեհը շատ ուժեղը։ Պսկովը Ուկրաինայի սահմաններից ուղիղ գծով հեռու է 700 կիլոմետր, օդանավակայանը օգտագործվում է թե քաղաքացիական, թե ռազմական օդանավերի համար։ Անօթաչունների հարձակումների են ենթարկվել նաև Բրյանսկի, Ռյազանի, Կալուգայի, Օրլովի շրջանները։ Ինչ վերաբերում է ռուսական ուժերի հարձակումներին, ապա ըստ Ուկրաինայի զինված ուժերի
Ту-95-11 օդանավերից Կասպի ծովի շրջանից Ուկրաինայի վրա 28 թևավոր հրթիռ է արձակվել։ Զինված ուժերի գլխավոր հրամանատար Վալերի Զալուժնի ասելով, բոլոր հրթիռները ոչնչացվել են, ինչպես նաև շահեց հարվածային 16 անոթաչուններից 15-ը։ Կիևի վրա հրթիռի բեկորները Շևչենկոյի շրջանում ընկել են վարչական մի շենքի վրա, որի հետևանքով 2 մարդ է զոհվել։ Նախնական տեղեկություններով նրանք պահակային ծառայության աշխատակիցներ էին։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը վաղաժամանելու է Մոսկվա, ռուս պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ բանակցությունների օրակարգում իրավիճակն է Ուկրաինայում, Սիրիայում, Լիբիայում, Անդրկովկասում։ Առաջիկա օրերին հանդիպելու են նախագահներ Պուտինն ու Էրդողանը։ Այսքան է, լրատվությամբ կհանդիպենք ժամը 20-ին, այցելեք մեր կայքը azatutyun.am, բաժանորդագրվեք մեր ալիքներին սոցիալական էջերում։